օրը սկսվեց ծտերիս վանդակները մաքրելու և իրենց լողացնելու նախապատրաստությամբ։ Նայեք ոնց են լողանում։ Տեղափոխում եմ ծտերիս մի այլ վանդակ, որ մաքրեմ իրենց հիմնական վանդակը։ Ընթացքում կեր եմ լցնում։ Դասավորում եմ ջուրը, կերը իրենց հիմնական վանդակում և տեղափոխում եմ այդտեղ։ Ու մյուս վանդակից նրանց տեղափոխում եմ մի այլ վանդակ, որ այդ վանդակն էլ մաքրվի ու ընթացքում փախավ։ Բռնեցինք։ Այդ ու հանցագործ, այդ ու հանցագործ։ Ահա և պատրաստա մաքուր ծտեր։